Իդեպ նոր տարին Հայաստանում մեկնարկեց նոր պաշտոնանկություններով։ Նախորդին հայտարարվեց վարչապետի խոսնակի պաշտոնանկության մասին, այսօր հայտին դարձավ, որ աշխատանքից ազատվել է ջրային կոմիտեի ղեկավարը։ Առաջին դեպքում տարբեր վարկածներ են շրջանառվում, աշխատանքայինից մինչև ներիշխանական, երկրորդ դեպքում պարզապես ազատվել է վարչապետի որոշմամբ։ Հիմա շատերին հետաքրքրում է, թե ով է լինելու հաջորդը։ Իրականում խնդիրը պետք է դիտարկել ոչ թե հաջորդ պաշտոնազրկումի, այլ ավելի լայն կտրվածքով։ Խոսքը վարչապետի կադրային քաղաքականության ու կադրային բազայի մասին է։ Իհարկե, հանուն ճշմարտության պետք է նկատել, որ ազգային ժողովում, կառավարությունում, ոլորտային տարբեր կառույցներում կան գրագետ, բանիմաց, փորձառու կամ փորձառության պակասը լրացնող կադրեր, սակայն մեծ հաշվով նրանք շատ չեն և որակ չեն ստեղծում։ Ֆուտբոլային լեզվով ասած, վարչապետի թիմի ոչ հիմնական կազմն է հարուստ պրոֆեսիոնալ խաղացողներով, ոչ էլ պահեստայինների նստարանն է երկար։ Հիշեցի վարչապետի մի նախադասությունը, որ ասաց, մեկ-մեկ նախարարություններից թղթեր են գալիս, կարդում ես, ասում ես, «Էս ո՞ր դասարանի երեխա է գրել»։ Սա իհարկե օբյեկտիվ պատճառներ էլ ունի։ Պրոֆեսիոնալ, բայց շատ հաճախ կոռումպացված կադրերը նախկին համակարգում էին, որոնցից նոր իշխանությունը հրաժարվել է։ Նորերը ինչքան որ չկոռումպացված, այնքան էլ անփորձ են։ Եվ ընդհանրապես Հայաստանում հավանաբար չի գտնվի քաղաքական մի ուժ, որ սեփական, պրոֆեսիոնալ ու կոռուպցիոն հակումներ չունեցող կադրերով կարողանա ծածկել ամբողջ պետական կառավարման համակարգը։ Դարձյալ մեջբերելով վարչապետին, եթե այս պետական կառավարման համակարգը դնենք մի կողմ ու ասենք նորն ենք ստեղծում, բոլոր հաստիկները թափուր լինեն, համապատասխան մասնագետներ չեն գտնվի։ Մի անգամ կարծեմ, թե առիթ եղել է նկատելու, որ այս գնահատականը ինչքան էլ ճշմարտանման է հնչում, չափազանցված է ահագին։ Ընտրությունների ժամանակ ու դրանից հետո որոշ ժամանակ գուցե արդարացված էր թիմը հեղափոխական քայլ արածներով ձևավորելը և կամ օբյեկտիվ էր կարճ ժամանակում կատարված սելեկցիայի ոչ լավ արդյունքը։ Սակայն ժամանակն իշ պահանջներն է թելադրում, թե չէ ինչի նման է, որ օրինակ իրավաբանների թիմը չի կարողանում կատարել որևէ քաղաքական նպատակադրման իրավական փաթեթավորումը, իսկ քարոշական դաշտում մեն մի վարչապետ ավելի շատ գործ է անում, քան տեղեկատվական ու քարոշական թիմերն իրենց ամբողջ աշխատակազմերով։ Կադրային հարցում արմատական հեղափոխական փոփոխություններ են պետք, որովհետև Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վարչապետին անձամբ իրեն ձայն է տվել և իր քաղաքական ուժին ձայն է տվել, որ երկրում փոփոխություն տեղի ունենա։ Լավ մնացեք։